Եթե դուք պատրաստ եք ծառայել Թուրքիայի հանրապետությանը, ապա մենք ոչ, մենք շարժվելու ենք, եւ քանի անգամ ես եմ խոսում հարգելի ոստիկան, հարգելի ոստիկան, ես Yeah!
ենք այս շղթայի մեջից դուրս եկեք։ Լրատվական մեջ չէ։ Լրատվական։ Խնդրեմ քաղաք զան է։ Բոլորդ դուրս եկեք։ Ներես։ Այնա, Thank you.
տեսակ երեխեքին ինչ էին անում։ Դուք էս պայի թուրքից ոչ մի բան չեք կարելու։ Հաղաքացիական ակտիվություն ապետ, որով հետև հանցը ծուցա տալիս, որ ես մույն ոստիկանները ոտոր վախենում են թուրքերից, ընեց են վախենում են քանակաշատ հայերից, երբ որ ընտրություններից երկոր առաջ Հայաստան դաշինքի և նրա համախոհների մասնակցությամբ 70 հազարանոց միտինգ եղավ ստեղից, հավաք եղավ, ես նույն ոստիկանները պատիտակս ես կարացած նայում են, թե իրանց վերջը ինչ անելու, դրաման ստեղ է տեղնա, որ քանակը որական ստեղծել, շատ մարդկա այսից չեն կանգնելու, սա ինչ անշանակում, գնացեք սահման, մարդկա զորահավաք եք հայտարարում, ես անամոթ Նիկոլ Փաշինը զորահավաքը հայտարարում, տներից զինծառայությունից մի տարի չկազատված մարդկանց կանում են, այսօր էս պետան են ընդեղ, տենանք էլ ես ինչ դուխով տղեք են ընդեղ թուրքերի դեմ, ոչ թե թուրքից փախնեն, կանցկե հայ արունը խմել, բարձրել ասեմ, որ սաղ լսեն, ամոթ ոստիկանությանը։ Սարի, սա քո համար արդյունք, դու սարեք ամեն մեկը մի տեղ ուչկա եղած, մի 50-ակի, արդրոքի, մի վախեցեք, դուս եկեք, բոլորը դուս եկեք, մենք մնալու եք մեկ արդաց, կավել ոտով գնում եք սաղս ու մի ոտիկանություն, 3 միլիոն դոլարի ձերբակալի ես պատարը, Սյունիքի ողջունները ուղարկեք ես բետեին, Ազնում աչխատողոլ է, դուրկում չսված է, որոնք գրող ես, այվ ազակ ես։ Հողալ որ բասրի թմի մնատած կիշտատ գործը լարացուն եք, նարացը թարացուն եք, ամոտ չէ։ Հայ չայ, հայ ու հանաչի հետ, չոշոյ եմ ու դետար։
трибуналу не стреляли. Бросьте вы эту работу. Пока вы не бросите, он не будет чувствовать себя. Он чувствует себя в безопасности, потому что мы его защищаем. Если тут канак, деряшка, там, где канак, Трумен, пытаться их пираны, разорвать опрылы, если их кипчу, мы насаем там, чудо. Мехта и жалобут, так у края, где и верчу. Чикари ли это? Это лабар тирек. Մեր համար եղերն են կան ամոչ չէ, կարան բատատրեմի չէ, չունենք